Չիլիում նախագահի ընտրությունների երկրորդ փուլում հաղթանակ է տարել ձախ ուժերի կոալիցիայի թեկնածու Գաբրիել Բորիչը։ 35-ամյա Բորիչը ստացել է ընտրողների ձայների մոտ 56%-ը, քվեաթերթիկների 99%-ի հաշվարկի արդյունքում։ Նրա մրցակից աջ ուժերի ներկայացուցիչ Անտոնիո Կաստը, որը ստացել է 44% ձայն, ընդունել է պարտությունը։ Բորիչը դարձել է Չիլիի ամենաերիտասարդ նախագահը։ Նա նախկին ուսանողական ակտիվիստ է, միայն վերջերս է հասել նախագահի ընտրություններին մասնակցելու համար թույլատրելի նվազագույն տարիքին։ Չինաստանը ողջունում է գործակցությունն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, սակայն չի վախենում դիմակայումից եւ արճակատման դեպքում պայքարելու է մինչեւ հաղթական ավարտ։ Այս մասին հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարար Վան Ին։ Չինաստանի դիրքորոշումը պարզ եւ անփոփոխ է. Եթե երկխոսություն, ապա հավասար։ Գործակցությունը ողջունելի է, սակայն միայն փոխշահավետ, եթե մրցակցություն, ապա դրական։ Դիմակայությունից մենք չենք վախենում եւ պայքարելու ենք մինչեւ հաղթական ավարտը, ասել է Վան Ին ժամանակակից միջազգային իրավիճակում Չինական դիվանագիտությանը նվիրված համաժողովում։ Գերմանիայի պաշտպանության նախարար Քրիստինա Լամբրեխտը հայտարարել է, թե պատժամիջոցների նոր փաթեթում, որը կարող է գործողության մեջ դրվել Ուկրաինա-Ռուսաստանի լայնամասշտաբ ներխուժման դեպքում, պետք է ներառվեն պատժամիջոցներ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի շրջապատի դեմ։ Անհատական պատժամիջոցները, որպես կանոն, նախատեսում են Եվրամիություն մուտքի արգելք և ակտիվների սառեցում։ Մեծ Բրիտանիայի թագուհի Էլիզաբեթ II-ը արքայազն Ուիլյամին հորդորել է դադարեցնել ընտանիքի հետ ուղղաթիռով թռչելը։ Տարեց միապետը թորանը խնդրել է հրաժարվել օդային տրանսպորտի այս տեսակից անվտանգության նկատառումներից ելնելով։ Թագուհին վախենում է, որ գահաժառանք արքայազնի ընտանիքը կարող է զոհվել ավիավթարից։ 95-ամյա միապետը մի քանի զրույց է ունեցել 39-ամյա Ուիլյամի հետ, խնդրելով նրան դադարեցնել անձամբ վարել ուղղաթիռը, հատկապես վատ եղանակին։ Լաոսում երկաթուղային գծի բացումը հնարավոր է դարձրել գնացքով ճանապարհորդությունը Լիսաբոնից Սինգապուր, պատմության մեջ աշխարհի ամենաերկար երկաթագծային երթուղին 18755 կիլոմետր երկարությամբ հաղթահարել հնարավոր կլինի 3 շաբաթում։ Նշվում է, որ Չինաստանն է իրականացրել Լաոսում երկաթուղու 414 կիլոմետր երկարությամբ պակասող հատվածի կառուցումը, որը 1 գոտի 1 ուղի նախաձեռնության իրագործման շրջանակում կապել է Չինաստանի հարավային Կունմին քաղաքը Վիետնամ նամի հետ։ Ներդրումները նախագծում իրականացվել են 5 տարվա ընթացքում և կազմել են 6 միլիարդ դոլար։ Comic Connect արցանց աճուրդում 2.6 միլիոն դոլարով վաճառվել է Սուպերմենի մասին կոմիքսը, որը թողարկվել է 1939-ին։ Դրա շապիկին պատկերված է բարձր շինությունների վրա ցատկող սուպերհերոսը։ Կոմիքսն աճուրդի է հանել Մարկ Մայքլսոնը, որը նմուշը գնել էր դեռևս 1979-ին ու այն պահել հատուկ սեյֆում։ Հատկանշական է, որ ի սկզբանե այն արժեցել է 10 ցենտ։ Կենտրոնական Հնդկաստանի Մահարաշտրա նահանգի Լավուլ գյուղում կապիկները պատերազմ են հայտարարել շներին և ոչնչացրել նրանց։ Նշվում է, որ կենդանիների միջև կոնֆլիկտը սկսել է նոյեմբերի կեսերին, այն բանից հետո, երբ շները սպանել են կապիկների ձագերից մեկին։ Հենց հաջորդ օրը պրիմատները սկսել են հարձակվել շների և դրանց ձագերի վրա, բռնելով նրանց քարշ տալով տների տանիքների վրա և այնտեղից ցած նետելով։ Ընդամենը 1 ամսվա ընթացքում կապիկները սպանել են 250 շան, ինչի հետևանքով Լավուլում շունչի մնացել։ Գյուղացիները դիմել են անտառատնտեսություն ագրեսիվ կապիկներին բռնելու և իրավիճակը կառավարելու պահանջով, սակայն գյուղ ուղարկված ոստիկանները չեն կարողացել ոչ մի կենդանի բռնել։ Դրանից հետո Լավուլի բնակիչները փորձել են իրենք պաշտպանել շներին, սակայն կապիկները տանիքներից հրել են մի քանի տղամարդու, որոնք փորձել են մոտենալ իրենց։